Այսօր եկել էի Խանջյան փողոց եւ տեսնում եք, շատ քիչ գումար ծախսելով մենք այստեղ արել ենք 21 թվականին բարեկարգում։ Մեր տեղական նշենիներն են, գնել ենք 1000-2000 դրամով, շարել ամբողջ փողոցի երկայնքով, 100 դրամով բան է, սվիձինաներ էինք գնել եւ այստեղ ուրեմն արել ենք կանաչ ցանկապատ։ Հիմա երկարունությամբ երբ որ նայում եք, տեսեք ինչքան գեղեցիկ է, միաժամանակ ծաղկող ֆորզիցիաներ ենք դրել, ֆորզիցիաները քաղաքային տնկարանից ենք վերցրել, այնտեղ են ծնվել, մեծացել, մենք սրա համար գումար չէինք վճարել։ Տեսնում եք, շատ փոքր գումարներով, ուղղակի մտածելով ոնց կարելի է համակցել բույսերը, մենք ստացել ենք այս կոկիկ հատվածը, ընդ որում այստեղ 21 թվականին, երբ որ մենք սկսեցինք, ամբողջությամբ կարծր մակերես էր, փոխվեց, ուրեմն այստեղ տոմետները դրվեցին, տեսնում եք, չեն էլ վնասված, 21 թվականից մինչ օրս, այսինքն կարելի է չհալչող տոմետ օգտագործել։ Այն հատվածում արեցինք ամբողջական նոր բարեկարգում եւ տվեցինք այստեղ նաեւ կանաչ գոտու համար հնարավորություն, որտեղ մինչեւ այդ չէր եղել։ Փոքր շատ մակերեսի վրա ստացել ենք կանաչ գոտի, կանաչ ցանկապատ ամբողջ երկայնքով փողոցի ու ստացել ենք նշենիները։ Երևանում առաջինը ծաղկող ծառերն են եւ հատուկ ենք արել, որովհետեւ փողոցին հարող հատվածում մենք պետք է ունենանք ցածր մակարդակում տարատեսակ արտանետումների կլանում։ Արել ենք ցանկապատ, վերևը արել ենք ֆորզիցիա, այստեղ մենք ունենք բարձր ծառեր, արանքներում էլ դրել էինք հուդայածառեր։